ձեզ։ Բարև ձեզ։ Հակոբյան Անահիտ։ Այո։ Դուք կասկածվում եք Եվա Անտոնյանին դիտավորյալ վրա երթի ենթարկելու մեջ։ Ինչ եք ասում։ Ես կապ չունեմ այդ կնոջ վրա երթի հետ։ Սա հետաքննող մարմնի որոշումն է ձեզ ձերբակալելու մասին։ Խնդրում եմ ստորագրեք այն։ Լսեք, հաստատ սխալմունք է եղել, ես… Խնդրում եմ ստորագրեք, Տիկին Հակոբյան։ Մամ, դու ես սպանել Եվային։ Չէ, արևս, ես կապ չունեմ, պարոն ոստիկան։ Ստորագրեք արձանագրությունը, Տիկին Հակոբյան։ Արձանագրում եմ, որ կասկածյալը հրաժարվեց ստորագրել ձերբակալման մասին որոշումը։ Իսկ ինչ հիմքով եք ուզում ձերբակալել, պարոն Քննիչ։ Ոստիկանությունում ձեր բոլոր հարցերի պատասխանները կտան։ Ձերբակալեք կասկածյալին։ Ես այդպիսի բան չեմ անել, դուք իրավունք չունեք ինձ ձերբակալելու։ Իրավունք չունեք։ Տիկին Հակոբյան, արել եք թե ոչ, դա տեղում կպարզենք։ Իսկ հիմա մի խանգարեք մեզ և մի խոչընդոտեք մեր աշխատանքը։ Հակառակ դեպքում շատ ավելի վատ կլինի ձեզ համար։ Ես ինչ ես արել, մամա։ Անի ջան, ես անմեղ եմ, Անի ջան, ազնիվ խոսք, ես ոչինչ չեմ արել։ Ես ատում եմ քեզ, ուզում եմ, որ դու մեռնես։ Անի… Անի… Անի ջան, Անի… Անի ջան, Անի… Պարոն Քննիչ, մի երկու բառով կարող եք ասել ինչ է կատարվում այստեղ։ Ձեր բոլոր հարցերի պատասխանները կստանաք ոստիկանությունում։ Պապ, Անահիտն է սպանել Եվային։ Հարցեր մի տուր բալես, գնա քույրիկի մոտ։ Արման, շտապ արի իմ հետևից, տանն եմ։ Անահիտը մեքենա էր վարձել։ Կսպանեմ, եթե հաստատվի, որ Անահիտն է եղել։ Կսպանեմ, երդվում եմ։ Ինչ կա չկա, համար։ Ամեն ինչ էլ կա, Կորյուն ջան։ Որ իմանաս էլ է Երևանում ինչ ա կատարվել, կփշաքաղվես։ Իմ հետ կապ ունի։ Երևանում ինչ կատարվում ա, սենց թե նենց մեր հետ կապ ունի։ Մեր չէ, համար, իմ։ Երևանը իմ քաղաքն ա։ Դաժե տենց, հա։ Չգիտեիր, իմացի։ Չգիտեի, բայց իմացա մեծ աղբեր։ Ասում ես ինչ ա եղել։ Երեք հարսանիքի ժամանակ վրա երթի են ենթարկել հարսին ու սպանել։ Մենակ չասես, որ այդ հարսին ճանաչում եմ։ Հարսին չգիտեմ, բայց փեսուն հաստատ ճանաչում ես։ Հետո ո՞վ ա։ Քո հին ընկեր Դավիթը։ Ես ինչ ես ասում, համա։ Բա Կորյուն ջան, Դավիթի աչքի առաջ սպանել են ապագա կնոջը, վրա երթի են ենթարկել ու փախել։ Չգիտեն, թե ով ա սպանել։ Կոնկրետ չէ, բայց իմ ճշտած կանալներով սպանողը կինա։ Իրոք որ ապուշ պրոբլեմների մեջ ա ընկել։ Ասա Լևոնյան։ Հա, դու հետ մենք արդեն գիտենք, նոր բան ասա։ Ինչ, ով… Չէ, չէ, չենք խառնվի, այդ իրանց խնդիրներն են, իրանք իրանց խնդիրներն ունեն, մենք մեր խնդիրներն ունենք։ Հա, նոր բան, որ իմանաս, զանգի։ Հա… Այդ ինչ ասեցին, որ տենց զարմացար։ Այդ քո ասած կինը Անահիտն ա եղել։ Քո քրոջ աղջիկը։
Բայց Անահիտ ինչին էլ պետք որ տենց բան աներ, Կորյուն։ Խանդից։ Անահիտն էր ուզում Դավիթի հետ ամուսնանալ։ Դավիթը չուզեց։ Դրա համար էլ այդ էշությունն արել։ Ես ինչ դաժան են դարել մարդիկ, Կորյուն, մահավորա։ Միասա, միասա, Համոր ջան, իսկապես։ Տրամադրությունը լավ բարձրացավ ամեծ աղբեր։ Հա, Համոր ջան, ինչքան իրար մի սուտ են, այնքան մենք կօգտվենք։ Այդ որ Դավիթին էլ շարքից անենք, հանգիստ կլինե։ Դավիթին էլ մենք արանքից անենք, ինչ ա եղել որ։ Չէ, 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 լավոր ինձ շատ չի խանգարում, այդ որ շատ խանգարի, այն ժամանակ կմտածենք։ Դե տես մեծ աղբեր, երբ որ զգա ժամանակն է, կես բերան ասում ես, նույն րոպեին Դավիթի հարցերը լուծում եմ։ Բարև մամ, ո՞նց եղար։ Ոչինչ էլի, դու ո՞նց ես տղես, երեխեքը ո՞նց են, մայրամս ո՞նց է։ Լավ է մամ ջան, ասում ես տանն ես, չէ։ Հա, բա որտեղ պիտի լինեմ։ Ինչ ես հարցնում։ Կարող ուզում ես ձեր տուն գամ։ Մեր տուն գալ պետք չի մամ, երեխեքը քո մոտ կգան։ Դավիթ ջան, ոչ մի խնդիր չկա, երբ կբերես։ Արդեն ճանապարհին եմ մամ, ես պետք է ոստիկանություն մտնեմ, պարման երեխեքին կբերի մոտդ։ Դավիթ, պարզվելա ով էր այդ անաստվածը։ Արմանը կգա կասի։ Այսինքն պարզվելա, հա։ Երեխեքը մոտդ են, դրա համար չես ուզում ասես։ Հա մամ։ Գոնե ասա ծանոթ մարդ է թե չէ։ Ծանոթ մարդ է մամ, բայց ես արդեն հասնում եմ, Արմանը երեխեքին կբերի մոտդ, ինչ պետք լինի Արմանին կասես։ Եղավ Դավիթ ջան, ծանոթ մարդ է փաստորեն։ Աննա, Աննա, չի լսում։ Աննա, մատիկ ընդ ուրախ։ Դավիթը զանգեց, ասեց, որ Արմանը երեխաներին բերում է։ Դավիթը չի գալիս։ Չէ, գնում է ոստիկանություն։ Պարզ է, մենք ինչ ենք ուզում անենք։ Չգիտեմ, Աննա ջան, ախր այնքան խառն եմ, որ մտկովս էլ չի անցնում քեզ հարցնեմ, բա ինչի չես գնացել աշխատանքի, ինչի համար ես տանը։ Աշխատանք ես դուրս եմ եկել Տիկնդոնորը։ Ո՞նց, ինչի համար։ Որովհետև պարզվեց, որ Կորյուն Մարկոսյանը հենց նույն տականքն է, ով ժամանակին խաբել էր մորս ու ստիպում էր, որ ինձանից հրաժարվի։ Մի րոպե, մի րոպե, այդ Կորյուն Մարկոսյանը… Չասեք Տիկնդոնորը, պապիկս ճիշտ էր ասում, այդ մարդը աշխարհի ամենաստորու տականք մարդն է։ Բա ո՞նց իմացար։ Ինքն է պարզել, իր օգնականը գնացել է մեր գյուղ ու ամեն ինչ պարզել է, ու դրանից հետո կանչեց մոտը ու… Ու ինչ վիճել եք։ Ինչ մտածում էի ասեցի դեմքին, ստոր տական կսրիկ ամեն ինչ ասել եմ Տիկնդոնորը։ Վայ Աննա ջան, փաստորեն դու այդքան վատ ես եղել, իսկ ես էլ… Այն վիճակի մեջ էի, որ քեզ հետ զրուցեի, խոսեի, կներես։ Գիտեմ Տիկնդոնորը, ձեր վիշտը անհամեմատելի է, ինձ էլ կներեք էլի, որ չկարողացա ձեր կողքին լինեմ ու կիսեմ ձեր վիշտը։ Աննա ջան, դա սարսափելի է, այդ ամենավատ բանն է, որ կարող է լինի մարդու հետ։ Ինչ լավն էր, ինչ սիրուն էր Եվան, Աննա, դու պետք է տեսնես, մի վարկյանում կատարվեց այդ դեպքը, մի վարկյանում, մեքենան եկավ, հարվածեց ու չքացավ, անհետացավ։
անիծվես դու անաստված։ Չի պարձվել ով այղել։ Պարձվել է։ Դավիտն ասեց Արմանը կգա կասը։ Ծնվել է Երևանում, ամուսնացել է, ներկայում ես այրի է։ Անահիտ, ինչից եմ անացել ձեր ամուսինը։ Լավ կլինի բացատրեք, թե ինչ գործ ունեմ այստեղ։ Արդեն ասել եմ, դուք կասկածվում եք Եվա Անտոնյանին վրայերթի ենթարկելու մեջ։ Եվ ինչ հիմք ունեն ձեր կասկածները։ Դեպքի վայրից մոտ 200 մետր հեռավորության վրա գտնվող տեսախցիկը ֆիքսել է մի մեքենա, որի ղեկին եղել եք դուք և որը անցել է այն ճանապարով և այն ժամանակ, որտեղ և երբ տեղի է ունեցել այդ միջադեպը։ Ես անգամ չգիտեմ, թե որ ճանապարին է դա եղել։ Ի դեպ, վկաները փաստում են, որ վրայերթի ենթարկած մեքենան ունեցել է հենց այն նույն գույնը, որը ձեր վարած մեքենան է ունեցել։ Իմ վարած մեքենան կարող եք շատ հեշտությամբ գտնել։ Արդեն գտել ենք և ուղարկել ենք հետազոտության։ Դե ուրեմն արագացրեք այդ հետազոտությունը և ինձ ազատ արձակեք։ Մի շտապեք, Տիկին Հակոբյան, մենք դեռ շատ բաներ ունենք ձեզ հետ պարզելու այստեղ։ Ընդամենը մեկ բան պետք է պարզեք, ես եմ եղել ղեկին, թե ոչ։ Ինչի համար էիք վարձակալել այդ մեքենան։ Իմ հողատարածք պետք է գնայի։ Իսկ որտեղ է ձեր հողատարածքը։ Արարատի մարզում։ Ավելի կոնկրետ։ Վեդիի հարևանությամբ։ Տուն ունեք այնտեղ։ Ոչ, միայն հողատարածք։ Ինչ որ նման չեք հողագործությամբ զբաղվող կնոջ։ Որովհետև չեմ զբաղվում։ Այդ դեպքում ինչու է գնացել այնտեղ։ Ուզում եմ վաճառել հողատարածքս։ Վաղուց չէի գնացել այնտեղ և գնացել էի պարզելու, թե ինչ վիճակում է այն։ Եվ ինչ վիճակում էր։ Բարվոք։ Մեքենաների վարձույթի սրահում ինձ ասացին, որ 2 օրվա ընթացքում 2 տարբեր մեքենաներ եք վարձակալել։ Այո, այդպես է։ Պատճառը կասեք։ Առաջին օրը վարձած մեքենան 2-րդ օրը զբաղված էր դրա համար։ Իսկ ինչ կարիք կար այդ մեքենան հանձնելու, եթե 8-րդ օրը պետք է նույն մեքենան նորից վարձակալեիք։ Հանձնելու ժամանակ դեռ չգիտեի, որ 8-րդ օրն էլ ինձ մեքենա պետք կգա։ Առաջին օրն էլ եք հողատարածք գնացել։ Ոչ։ Իսկ ուր։ Ինձ թվում է, ձեզ պետք է հետաքրքրեն միայն միջադեպի օրը կատարված դեպքերը։ Ինձ ձեր ծննդյան օրն էլ է հետաքրքիր։ Այնպես որ ձեր կարծիքը ձեզ պահեք և մանրամասնորեն պատասխանեք իմ տված հարցերին։ Իմ վարած մեքենան կհետազոտեք և կհասկանաք, որ այն բոլորովին անվնաս է։ Հետևաբար ես չեմ այն մարդը, ում դուք փնտրում եք։ Դեռ պարզ չէ, թե բացի դրանից քանի մեքենա եք վարձակալել, Տիկին Հակոբյան։ Ընդամենը 2։ Դե դուք եք այդպես ասում։ Միգուցե 3-ը կամ 4-ը։ Այս ամենը շատ հետաքրքիր է դառնում, Տիկին Հակոբյան։ Եվ ամենակարևորը կասկածելի։ Քնի՞ չես սենյակում, ա։ Այո։ Կարող են ներս մտնել։ Ոչ։ Կասկածելի արձակում։ Այո։ Քնիչ հետ խոսելու համար պետք է սպասեք։ Կսպասեմ։ Բայց ոչ այստեղ։ Հասկացա։ Չհասկացա։ Քեզ դեռ չեն ձերբակալել։ Պարոն ոստիկան, ինչու այս մարդուն չեք ձերբակալում։ Սա է իսկական մարդասպանը։ Հանգստացեք, Տիկին, ինչի եք շուտ եկել։ Ես ձեզ չասեցի, որ կզանգարենք նոր կգաք։ Ես հետո կգամ։ Ինչ, չես կարողանում աչկերիս մեջ նայել, չէ՞։ Մարդասպան, մարդասպան, մարդասպան։
Ես փողոցի մյուս կողմն եմ եղել։ Հասկացեք։ Այդ ամեն ինչ իմ աչքի առաջ է կատարվել։ Այդ ոչ մի նշանակություն չունի։ Դու այդպես ես կազմակերպել, որ պատասխանատվությունից խուսափես։ Հանգստացեք տիկին։ Եկեք դուրս գանք եւ դրսում խոսենք։ Իմ գլուխն էլ ես ուզում ուտես, չէ՞։ Ուզում ես ինձից ազատվես, որ հանգիստ ապրես, չէ՞։ Չէ։ Եթե շարունակեք կաղմկել, ես ձեզ դուրս կգրավիրեմ ու չեմ կանչի այնքան ժամանակ, մինչև քնիչը չկանչի։ Ախ, դուք ես մարդուն չեք ճանաչում։ Նա փորձառու մարդասպան է։ Վերջացրեք։ Ո՞ւր, ո՞ւր, ո՞ւր ես գնում։ Վախենում ես ածկերից մեջ նայել, չէ՞։ Ո՞ւր ես գնում, դու ուզում ես որ խոսեմ, սպասիր, ես գալիս եմ, սպասիր, ես քեզից չեմ վախենում, սպասիր։ Հանգստացեք, հանգստացեք։ Սպասիր, ես գալիս եմ, սպասիր, ես քեզից չեմ վախենում, մարդասպան, մարդասպան, սպասիր։ Եվ այն սպանելու մեղադրանքով Անահիտին են ձերբակալել։ Անահիտի մամային։ Հա։ Մի րոպե, չհասկացա։ Ուրեմն Եվ այն Անահիտն է սպանել։ Դա դեռ ապացուցված չի։ Ուղղակի կասկածներ ունեին, դրա համար էլ ձերբակալել են։ Ինչ կասկածներ։ Չգիտեմ։ Առավոտյան եկել են Դավիթին տուն, Անահիտին ձերբակալել ու տարել են։ Այդ կինը Դավիթի տանն է եղել։ Հա։ Երեխաների ներկայությամբ են ձերբակալել։ Հա։ Դրա համար էլ անին ես վիճակում։ Պանի ջան, Դավիթը սերեխեքս, ես ինչ ա կատարվում, ես ինչ դժող կա։ Տիկին դոնորը, խնդրում եմ հավաքեք ձեզ։ Հասկանում եմ, որ դժվար է, բայց պետք չի, որ ձեր թոռները ձեզ ես վիճակում տեսնեն։ Դու հասկանում ես, Աննա, երեխեքի ներկայությամբ են ձերբակալել, այդ երեխեքը ինչեր են տեսել։ Ես շատ լավ ամեն ինչ հասկանում եմ, հասկանում եմ, որ դժվար է, բայց հանուն ձեր թոռների դուք պետք է ուժեղ լինեք։ Ես ուշ չունեմ, ես ինչ փորձանք էր, ես ինչ պատիժ էր։ Տիկին դոնարը, լավ կլինի դուք տուն գնաք։ Սպասի, այստեղ տիկին դոնարը այն տուն տանամ գամ, հա։ Լավ։ Տիկին դոնարը, եկեք տուն գնանք, հա։ Պապան դեռ չի զանգել Արման։ Չէ, Մարիամ ջան, չի զանգել դեռ։ Իսկ տատիկը ինչի տուն գնաց։ Լավ չէր զգում։ Գնաց պարկի։ Իսկ դու նրանց ասացիր, որ Անահիտն է սպանել Եվային։ Դա դեռ ապացուցված չի, Անի ջան։ Դու եթե մեր տանը լինեիր, կտեսնեիր, թե ոնց են ոստիկանները նրան ձերբակալում ու տանում։ Դա դեռ չի նշանակում, Անի ջան, որ նա է մեղավոր։ Անմեղ մարդկանց չեն ձերբակալում, Մարիամ։ Այդպես էլ է լինում։ Ինչի սկսեցիր Անահիտին պաշտպանել։ Ես չեմ պաշտպանում, Անի ջան։ Ուղղակի ասում եմ, որ անմեղ մարդկանց են ձերբակալում։ Դու տենց բան տեսել ես։ Մի անգամ տեսել եմ։ Իմ աչքի առաջ պապային ձերբակալել են, բայց հետո բաց թողեցին, որովհետև պարզվեց, որ նա անմեղ է։ Ես վստահ եմ, որ Անահիտն է մեղավոր։ Բայց Անահիտը մեքենա չունի, Անի ջան։ Ինձ փախցնելու օրը նա մեքենա էր վարձել։ Նենց որ եթե մի բան չգիտես, ուղղակի մի խոսա, Մարիամ։ Ես ուզում եմ Անին օգնել։ Բայց չգիտեմ էլ ինչ անեմ, ինձ էլ օգնություն պետք։ Հասկանում եմ, Մարիամ ջան։ Ամեն դեպքում միասին եղեք, դա ճիշտ է։ Ես Եվային շատ եի սիրում։ Ես շատ եզ ուզում, որ նա իմ մաման դառնա։ Կուզես քո համար ջուր բերեմ։ Եթե պապան Անին չգտներ, Անահիտը չէր հայտնվի մեր կյանքում։ Երբեք տենց բան չէր անի։ Ես եւ Անու պապան շատ երջանիկ կապրեինք։ Ինչ ասացիր, Մարիամ, մի հատ նորից կրկնի։ Մի զայրացի քույրիկիդ վրա հանի։ Արման, դու մի խառնվի, հա։ Նորից կրկնի, ինչ ասացիր, Մարիամ։ Ասացի, եթե դու ու քո մաման ջահիդն ու վեիք մեր կյանքում, ամեն ինչ շատ լավ կլիներ։
Ես մեղավոր չեմ Դավիթն էր ինձ գտել։ Հա, բայց դու երբ չէ պարտադրում, որ Անահիտ ու պապան ամուսնանան։ Այսինքն ուզում ես ասես, որ ես եմ մեղավոր։ Հա, դու էլ ես մեղավոր, քո մաման էլ, երկուսդ էլ մեղավոր եք։ Ուր ես գնում, Մարիամ, սպասի։ Նստյանի, մի գնա, նստի։ Բայց դու լսեցիր ինչ ասեց։ Սրտիտ մոտ մի ընդունի, Մարիամ իրականում տենց չի մտածում։ Հենց էտա, որ տենց է մտածում։ Իսկ հիմա բաց թող ձեռքս, գնամ։ Չէ, չէ Անի, բաց չեմ թողնելու, չեմ թողի, որ դու քույրիկիդ հետ վիճես։ Ես չի սպասում, որ Անահիտը տենց բան կանի։ Ոչ մեկ չէր սպասում, որ տենց բան կլինի։ Դուք Պետրոսյան Դավիթի հետ ձեր կյանքը կապելու ցանկություն ունեցել եք։ Այո։ Իսկ ինչը խանգարեց։ Դավիթը եւ այն էր սիրում։ Եվ դա ձեզ դուր չէր գալիս։ Այո, ինձ դուր չէր գալիս, բայց երբեք այդ կնոջը վնասելու ցանկություն չեմ ունեցել։ Այդ կնոջ հետ վեճեր ունեցել եք։ Թեթև վիճաբանություններ եղել են։ Ստիպել եք, որ հեռու մնա Դավիթից։ Խնդրել եմ։ Բայց ինչու եք այդպիսի բան արել, եթե գիտեիք, որ Դավիթը սիրում է այդ կնոջը։ Աղջկաս կողքից պահելու համար։ Այն աղջկա, ում որդեգրել էիք։ Այո։ Իսկ երբ հասկացաք, որ պարտվել եք Դավիթի համար պայքարում։ Երբ իմացա, որ պատրաստվում են ամուսնանալ։ Եվ իհարկե չհամակերպվեցիք այդ մտքի հետ։ Ես անգամ համակերպվել էի այն մտքի հետ, որ Անին այլևս ինձ հետ չի ապրել։ Մեկ այլ կնոջ եմ այր անվանելու։ Ժամանակի ընթացքում մոռանալու ես ես։ Եվ դուք մնալու եք բոլորովին միայնակ։ Պարոն Քննիչ, ես հասկանում եմ, որ իրականում ինձ կասկածելու պատճառներ ունեք, բայց հավատացնում եմ ձեզ։ Ես երբեք ցանկություն չեմ ունեցել և ի վիճակի չեմ մարդ սպանել։ Բոլորն է սկզբում այդպես ասում Տիկին Հակոբյան։ Լավ, այս պահի դրությամբ այսքանը։ Եթե նոր հարցեր առաջանան, կրկին կհանդիպենք ձեզ հետ։ Տիկնոջը տարեք մեկուսարան։ Լսում եմ։ Տիկին Սեդա, մենք երկուսից էլ սիրելի մարդ ենք կորցրել։ Պետք չես ամենի հետ կապ չունեցող դեպքերը հիշեցնել ու դա ավելի հաստատ կդժվարացնի հետաքրքրությունը։ Ես հիմա կորցնելու ոչինչ չունեմ։ Իմ միակ նպատակը բացահայտելն է այդ ամենը։ Հիշում եք, դուք հիվանդանոցում ինձ ասացիք, որ հավատում եք, որ ես չեմ սպանել ձեր որդուն։ Ասացի, բայց իմ այնպիսի բան է եղել։ Ես փոխել եմ կարծիքս։ Դուք չեք կարողանալու բացատրել ձեր կարծիքը փոխելու իմաստը։ Չեմ կարող բացատրել, բայց Քննիչին կարող եմ օգնել։ Ինչպես? Ասելով, որ ես եմ սպանել Եվային։ Դու չէ, բայց քո միջամտությամբ։ Տիկին Սեդա, ես պատրաստվում էի ամուսնանալ Եվայի հետ։ Ես սիրում էի նրան։ Ոչ ոք ինձ չէր կարող ստիպել, որ ես գնայի այդ քայլին։ Բայց ես գնացել եմ, որովհետև սիրում էի։ Չեք կարողանում հասկանալ դա։ Եթե իսկապես մեղավոր չես, դու վախենալու պատճառ չունես, Դավիթ։ Ես ոչ թե վախենում եմ, այլ վիրավորվում եմ ձեր ասած խոսքերից։ Վիրավորվում եմ, Տիկին Սեդա։ Դուք ինչպես ձեզ կզգայիք, եթե ձեր հասցեին այդպիսի մեղադրանքներ ներկայացնեին։
Հիվան ինձ համար ամենահարազատ մարդն է եղել, Դավիթ։ Ինձ համար էլ, ես ձեզանից պակաս չեմ տանջվում և այդ կողմից։ Ես շատ էի սիրում։ Տիկին Սեդա, ինչ ուզում եք ասեք քննչին։ Մենակ այդ մեղադրանքները մի ասեք իմ երես։ Հասկացեք, դուք դրա իրավունքը չունեք։ Ես չգիտեմ ինչ անեմ։ Չգիտեմ։ Տիկին Սեդա։ Ես անձամբ կգտնեմ այդ վիժվածքին ու կսատկացնեմ։ Կսատկացնեմ, որ ինքը մի վարկյանում զրկեց ինձ երջանկությունից։ Մենակ խնդրում եմ ձեզ, մի մեղադրեք ինձ, դուք դրա իրավունքը չունեք։ Դավիթը երեխաներին ուղարկել է ինձ մոտ, մտածելով, որ կկարողանամ օգնել նրանց։ Նրանց կողքին կլինեմ ու կթեթևացնեմ ցավը։ Իսկ ես նույնիսկ չեմ կարողանում նայել նրանց աչքերի մեջ, հատկապես Մարիամի։ Կարծես իմ մեղքի բաժին ունեմ կատարվածի մեջ։ Խեղճ Մարիամ, 12 տարեկան երեխա է, բայց ինչքան ցավ է տեսել։ Երազել է մայր ունենա, վերջապես պետք է ունենար, բայց… Ախ, Մարիամ ջան… Մարիամ ջան, ես իմացա, թե դու ինչ ես ասել քույրիկիդ։ Ու նրան ասեցի, որ դու իրականում այդպես չես մտածում։ Մարիամ, Անին մեղավոր չի կատարվածի համար։ Ու ընդհանրապես դեռ ապացուցված չի, որ Անահիտն է մեղավոր։ Դու մաման ես։ Արդեն չէ, մոտ 2 ամիս առաջ մահացավ։ Սիրում էիր, չէ՞ նրան։ Հա, շատ, կարելի ասել նույնիսկ պաշտում էի նրան։ Երբ մայրս դեռ ողջ էր, մտածում էի, որ առանց նրա չեմ կարողանա ապրել։ Բայց ապրում ես, չէ՞։ Հա, Մարիամ ջան, ապրում եմ։ Գիտեմ, շատ ծանր եմ որ մահը, բայց մենք պարտավոր ենք ապրել։ Քանի տարեկան էր քո մայրը։ Տարիքը կապ չունի, Մարիամ ջան, որ մահը միշտ շատ ծանր է։ Ես մտածում էի, երբ Եվան տուն գա, ես նրան մամա կասեմ։ Մի բան այդ ինձ սկսեցի մամա չասել, մեղքս ցեկավ։ Բայց որոշել էի, որ մի անգամ հանդիպենք, էլի մամա եմ ասելու։ Վստահ եմ, Անի ջան, որ էլի կհանդիպեք։ Եթե Անահիտը իրոք մեղավոր է, էլ չեմ ուզում, որ դուրս գա բանտից, ու էլ չեմ ուզում նրան տեսնել։ Անի ջան, ես վստահ եմ, որ շուտով նրա անմեղությունը կապացուցվի ու ինքը դուրս կգա։ Ինչ ես այդքան վստահ։ Որովհետև 2 օր առաջ ես իր տանն էի, հետը խոսեցի ու հասկացա, որ համակերպվել է մենակ մնալու մտքի հետ։ Եթե համակերպվել էր, ինչ էր ինձ ուզում փախցնել։ Ես դրանից հետո եմ հանդիպել ու խոսեցինք, հասկացա, որ որոշել է նոր կյանք սկսի առանց քեզ ու առանց Դավիթի։ Էլ չէր ուզում ինձ տեսնել։ Շատ էր ուզում, ուղղակի հասկանում էր, որ վերջին դեպքերից հետո դու չես ցանկանա նրան տեսնել։ Ճիշտ էլ հասկացել եմ։
Արման, ասա Անի ջան, իսկ երբ կիմանանք Անահիտը մեղավոր է, թե չէ? Կոնկրետ չգիտեմ, բայց հետաքնությունը երևի մի երկու օր կտևի։ Երկու օր։ Նենց կուզեի քնել ու երկու օրից նոր արթնանալ այն։ Դուք Դավիթին հետևեք, պարոն քննիչ։ Ես վստահ եմ, որ եւ այմա այդ տղամարդու պատճառով է եղել։ Շատ լավ։ Ես հաշվի կառնեմ ձեր կարծիքը։ Դուք ինչու իմ ասածները լուրջ չեք ընդունում։ Կարող է դուք եք վախենում Դավիթից։ Տիկին Սեդա, պարզապես ձեզ մոտ սխալ կարծիք է ձևավորվել։ Ես երկար զրուցել եմ Դավիթի հետ եւ հակված եմ մտածել, որ նա սիրել է Եվային։ Իմ ասած նույն բանի մասին է, պարոն քննիչ։ Ես կարծում եմ, Եվան զոհ է դարձել այդ մարդու սև գործերին, հասկանում եք։ Տիկին Սեդա, դուք ինձ մի կարևոր բան ասեք։ Դավիթը ցանկանում էր Եվայի մահը, թե ոչ։ Չէ, դուք ինձ ուշադիր չեք լսում։ Դավիթը չէր ցանկանում Եվայի մահը։ Պարզապես նրա շրջապատի մարդիկ երբեմն կամ անհետանում են, երբեմն էլ սպանվում։ Հասկացա՞ք։ Կարճ ասած, դուք գտնում եք, որ Անտոնիան Եվայի մահը սպանություն է, ոչ թե դժբախտ պատահար։ Միանշանակ։ Միանշանակ դա դժբախտ պատահար չի եղել։ Դավիթն այդ պահին նրանից քիչ հեռու է եղել։ Հետևաբար նրան բացառում ենք։ Իսկ ուրիշ ում անունը կարող եք տալ, Տիկին Սեդա։ Ով կարող էր դա անել։ Միայն խղճից զուրկ տականքը։ Որ բռնեք, անպայման մահապատժի ենթարկեք, չէ՞։ Իսկ անուն կարող եք տալ։ Անուն։ Այո։ Անուն։ Չէ, չգիտեմ։ Չգիտեմ, Եվան ոչ ոքի վատություն չի արել։ Նա բարյության մարմնացում էր, նույնի սեփական թշնամիչում էր։ Բայց գիտեք, ես հակված եմ միայն մի տարբերակի։ Ես կարծում եմ, որ ինչ-որ մեկը այդպես Դավիթից վեր է ելուցել։ Լավ, իսկ խանդի հողի վրա դա անելու տարբերակը բացառում եք, թե ոչ։ Խանդի։ Այո։ Հա, դուք Անահիտին հետևեք։ Անահիտին, Դավիթի աչքա խորտ մորը։ Հակոբյան Անահիտի մասին է խոսքը։ Ես նրան հասկանում եմ, չգիտեմ, բայց նա ահավոր կին է։ Նա ուզում էր Դավիթի հետ ամուսնանար եւ ամեն ինչ անում էր, որ Եվայի տեղը գրավի։ Նա սարսափելի կին է, պարոն քննիչ, նրանից ամեն ինչ սպասելի, ամեն ինչ։ Լավ Տիկին Սեդա, շնորհակալ եմ, որ եկաք։ Անկեղծորեն ցավում եմ ձեր կորստի համար։ Դուք մեղավորին կգտնեք, չէ՞։ Կգտնեմ, անպայման կգտնեմ։ Կներեք, բայց ես այլևս չեմ կարող ձեզ հետ զրուցել։ Ես կգնամ։ Ես կգնամ ու կսպասեմ ձեր զանգին։
Զանգեք ու ասեք, որ գտել եք տականքին։ Լավ։ Անպայման կզանգեմ տիկին Սետա։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ես ինչ եմ անելու առանց Եվա։ Ո՞նց եմ ապրելու։ Ուրեմն Անահիտն ամեն ինչի ընդունակ է, հա՞։ Լավ, կպարզեմ։ Ալո, լսում եմ։ Այո, ես եմ հետաքննում։ Դուք տեսել եք, թե ինչպես է Անահիտ Հակոբյանը վրա երթի ենթարկում ինչ-որ մի կնոջ։ Ներեցեք, ներեցեք, իսկ ում հետ եմ ես խոսում։